պետք է աշխատել։ Ես իհարկե խոսքս հարցս ուզում եմ ուղղել տիկին Ռայներին, ինչով է կարևոր կենսաբազմազանություն այս դեպքում էկոհամակարգերի պահպանումը եւ երկիր մոլորակի համար անտառների կարևորությունը։ Yes, well, I think particularly for Armenia, biodiversity is very important because Armenia is one of the biodiversity hotspots of the world, and not only for natural biodiversity, but also for agrobiodiversity. You have an immense lot of species that are really focused in the region. I think it's very important to make sure that these species can survive, as only when you have this wide variety of species, then your ecosystems are going to survive. Because otherwise, if you're losing species, it means that the other species will not be able to compensate quite often, and so the whole ecosystem is really in danger. Իրականում ոչ միայն Հայաստանի համար է կենսաբազմազանությունը կարևոր է, այլև ամբողջ աշխարհի համար, իսկ Հայաստանում հատկապես շատ կարևոր է, քանի որ կան շատ բազմազան տեսականիներ, որոնք ոչ միայն ունեն պահպանման կարիք, այլև եթե օրինակ դրանցից մեկը կորստի վտանգի առաջ կանգնի, ապա վերականգնման գործընթացը որոշակի փուլով հետաձգվում եւ սկսում է դանդաղել եւ մենք կորցնում ենք այդ մասը։ Շատ լավ, ինչ վիճակում են այս պահին գտնվում Հայաստանի անտառները ըստ ձեր ուսումնասիրությունների, Տիկին Ռայներ։ What are the conditions of forests in Armenia right now? Well, with respect to forests in Armenia, there are certainly in some areas the forests are well protected, particularly when you look into the areas where you have nature conservation areas. But then in some areas it seems that there was in the past a huge logging pressure on the forests, and that you have you can say that the species composition has been changed. And it has been changed because mostly the very valuable species have been taken out and the less valuable species have been left in the forest. And so this is really a problem for the forest in the longer term. Ամենայն հարգանքով մինչ այժմ կատարված աշխատանքներին կան իհարկե բավականին լավ պահպանված անտառներ, եթե ուղղակի արտաքին տեսքից մենք դրանց վրա ուշադրություն դարձնենք, սակայն ինչն է կարևոր, որ կան բավականին արժեքավոր տեսականի, որոնք դուրս են հանվել անտառներից եւ այլևս չեն վերականգնվել, այստեղ է որ ունենք խնդիր, իսկ նրանք, որոնք ավելի քիչ արժեքավոր են, ուղղակի մնացել են անտառներում եւ այդպիսով մենք ունեցել ենք արժեքավորի կորուստ։ Իսկ ինչպես է դա լինում, ինչպես է դրա պահպանումը, արժեքավորի եւ ոչ արժեքավորի պահպանումը։ What your value and the conservation of like more valuable or less valuable species that we have? Well, it is. I think the important thing is really to maintain the huge variety of species. So if you have, for example, an oak hornbeam forest and you take out all the oak, then you have taken out a very valuable species from the system. But I mean, these things have taken place in other places in the world as well. The question is how you're going to manage in the future, because it's always possible to really start replanting. For example, in Europe, we also have this problem of now climate change affecting the forests very, very much. And by managing and taking out species that are not really adapted to the changing conditions and bringing in species from near areas that are normally they would come to this place at some stage anyway, you're just starting to plant the species, and so you are giving more biodiversity again to the area. Իրականում օրինակ եթե դուք սոճու կամ կեցու տեսականիները ամբողջովին վերացնեք հանեք անտառից, դա իհարկե կլինի խնդիր, որովհետև շատ կարևոր է հենց կենսաբազմազանության եւ տարատեսակության պահպանումը։ Օրինակ ինչպես եւ արվում է ամբողջ կենտրոնական Եվրոպայում եւ ընդհանրապես ամբողջ տարածաշրջանում, թեկուզ հենց Եվրոպայում, ինչ են անում այլ նոր տեսականին տոնում եւ տնկում են ծառատունկերի միջոցով եւ սկսում են դա պահպանել, սակայն պետք է նաեւ ուշադիր լինել այստեղ կլիմայի ազդեցությանը, արդյոք այդ տեսականին կադապտացվի, թե կհամապատասխանի այդ տարածաշրջանին տվյալ թե ոչ։ Իսկ ինձ հետաքրքիր է կազմակերպում եք կամ կազմակերպվում է ծառատունկեր։ Are you organizing tree planting or no? Այո, 3 կազմակերպություններ, ինչպես նշեցի, զբաղվում են անտառապատման եւ անտառվերականգնմամբ։ ATP բարեգործական հիմնադրամը, իմ անտառը, շենը այս ներկա պահին Հայաստանում գործող այն կազմակերպություններն են, որոնք իրենց միջոցներով, պետական միջոցներից չօգտվելով իրականացնում են բավականին մեծ տարածքների անտառապատման ծրագրեր, այսինքն նոր անտառածած տարածքների ավելացմամբ են զբաղվում։
Սակուրա ծառատեսակի մասին բազմակարծություններ կարծում եմ եւ բոլորը իրենց պատկն են համարում, իրենց կարծիքը հայտնել, ինչ եք կարծում դուք այս թեմայի մասին։ Մեր երկրի կլիմայական պայմանները, այո, համապատասխան են այդ ծառատեսակի աճմանը։ Սակուրա ծառատեսակը տնկվել է Երևանի փողոցներում, մենք զբաղվում ենք անտառապատմամբ, ես անտառի մասնագետ եմ։ Որպես էկոհամակարգի մասին ինչ որ ուսումնասիրություններ կատարած այն պահանջները, որ քաղաքի կանաչապատման առջև է դրված եւ այն պահանջները անտառապատման առջև բավականին տարբեր են, իրարից հակառակ ուղղություններ են։ Քաղաքի կանաչապատումը պահանջում է գեղազարդություն, երկարատև ծաղկում, մարդկանց աչքերին, այսպես ասած, ավելի հաճելի տպավորություն թողնելիս այլ նպատակ ունի։ Այո, իհարկե, բայց այդ ամենը աճելու եւ գեղեցիկ դառնալու համար միանշանակ կարեւոր է թե կլիման համապատասխանում է եղանակը եւ կապրի թե ոչ նաեւ մեր պայմանները։ Սակուրան ներմուծված ծառատեսակ է, Հայաստանի բնական տեսակը չէ։ Ես այդ գծով մասնագետը չեմ, ես անտառի գծով, ես պետք է այս գծով մասնագետի ամեն դեպքում որ իրանք ուսումնասիրել են։ Հույսով եմ, որ ուսումնասիրել են։ Տիկին Ռայներ, ըստ ձեզ Հայաստանում վերջին տարիներին կամ ձեր վերջին ուսումնասիրությունների կատարած աշխատանքների process-ի ժամանակ հայտնաբերել եք կամ հասկացել եք, որ կա էկոցիդ Հայաստանում։ So during your last year researches, have you got like you have ecocide in Armenia? Do we have it or no during your last researches? Ecocide. That's a very big word, to be honest. And you're talking about the forest ecosystems now. Իրականում դուք խոսում եք անտառային էկոհամակարգի մասին։ Այո, միանշանակ։ Well, I wouldn't go that far and call it ecocide, to be honest. I think so far I would say in some areas where you really have problems in the forests, it is perhaps not the best management. I think if management of the forest sites would be improving, there is still a lot you can do. And it's not only within the forest sites itself, because within the forest sites it means, well, for example, replanting certain species, taking some other species out that might invade and that are foreign species, for example, and really to take care that you have the local species of the Caucasus region within the forests. It's also taking pressure off the forests because there is a huge harvesting pressure on the forests, and I know that people really need it. And to some degree, this is certainly okay. It's really the question is, do you over-harvest? And in that sense, for example, Shen NGO is starting not only to plant forests, but also to start agroforestry systems, which means that you're including the plantation of trees within agricultural systems. And this is beneficial both for the agricultural system, but it's beneficial insofar as well as you are producing wood within the agroforestry lots. And so you don't have to get everything from the forest. It takes the pressure off. Իրականում էկոցիդը ասվածը բավականին մեծ բառ է, ես այդքան հեռուն չէի գնա եւ այդպես աղետալի չէի նկարագրի իրավիճակը։ Իրականում խնդիրը զուտ կառավարման մեջ է իրականանում, այսինքն եթե օրինակ մենք ծառերը վերատնկում ենք եւ սկսում ենք պահպանել, իհարկե ես տեղյակ եմ, որ մարդիկ ունեն բերքահավաքի կարիք, սակայն դա պետք է լինի որոշակի չափի մեջ եւ երբ որ բերքահավաքը անցնում է, կարելի ասել նախանշված չափը, արդեն մենք ունենում ենք կարևորության եւ այն պահպանությունը, որը պետք է լիներ անտառների նկատմամբ, դրա կորուստ ենք ունենում եւ դադարում ենք, այսինքն օգտվել այն բոլոր բարիքից, որը կարող է անտառը տալ, օրինակ ծառերի վերատնկման դեպքում մենք բնակչությանը մենք ոչ միայն վերատնկման ենք զբաղվում, այլև անտառաստեղծմամբ, սույնով օրինակ անտառի փայտանյութը ապահովելու միջոցներից մեկը դա կարող է նաեւ դառնալ։